Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Եկեղեցին ու հավատը ժողովրդինն են։ Իսկ ովքեր են տասնամյակներ շարունակ ոչիր ու արյուն օրհնած եկեղեցականները, ով եք դուք։ Դուք 20 տարի համբուրել եք այս դահլիճում Հայաստանի Հանրապետությունը գլխատողների արյունոտ ձեռքերը, որ այդ արյունոտ ձեռքերը մտցնեն գրպանները ու այնտեղից հանած 2 կոպեկները շպրտեն երեսներիդ, որ գրոշներ շպրտեն երեսներիդ, վազեք եկեղեցու սրբապատկերը հանեք, կոպեկ շպրտողի նկարը տեղը կախեք, այ վեղարի տակ թաքնվող սրբապիղծ մուրացկաններ, ձեր ծխած խնկից արյան հոտ ապչել։ Երազում եք մենք էլ ժողովրդի հարգերը գողանանք ու այդ գողոնից երեսներիդ 2 կոպեկ շպրտենք, մենք էլ դառնանք ձեզ համար սրբապատկեր։ Չգողացանք, դրա համար էլ ռազմական հեղաշրջում եք պահանջում։ Վիզները ծուռ նստել նայել եք ոնց են ձեր փարթամավի շեֆերը ժողովրդի ունեցվածքը չփչփացնելով լափում։ Կախած գլուխներդ էլ ձգել եք, որ լափի ցալքումներից գոնե մի քիչ ձեր երեսին դիպչի, օֆշորում մի թեթև հաշիվ, գոնե մի քանի երթուղային գիծ, լավ գոնե մի պատզեմքի շաուրմանոց։ Մի բարձ հարց ենք տվել, շնանում եք թե չէ։ Ընդ որում սա մենք չենք ասում, 10 պատվիրաններից մեկն է ասում, ասում է եթե ուզում ես շնանաս, կուսակրոնության ուխտ մի ընդունիր։ Կուսակրոն, դուք կրոնի հետ այնքան կապ ունեք, ինչքան կույս եք։ Մյուս պատվիրանն ասում է մի գողացիր, ըստ բաց աղբյուրների, Կտրիչ Ներսիսյանի շվեյցարական HSBC բանկի հաշվի համարին 2006-7 թվականներին եղել է $1,100,000 չգողացված գումար։ Ըստ մյուս պատվիրանի քո Տեր Աստծու անունը զուր տեղը չպիտի արտասանես։ Այսինքն ասում է Կիրակի օրը, որ Աստծու անունից պատարակ ես հրավիրում, պատարակը ընդդիմադիր քաղաքական քարոզի մի վերածիր։ Մեկ այլ պատվիրանը ասում է ոչ քո մերձավորի տան, ոչ նրա ագարակի, ոչ նրա քեռու կնգա վրա, աչք մի ունեցիր, այ ձեր խիղճը կտրի։ Կովիդի պիկին Օձունից մի քաղաքացի էր իջել Ալավերդի, կապի օպերատորներից մեկի գրասենյակ, աշխատողը ջղանացած ասում է, դե մասկա դիրելի, ասում է, որ մասկա ունենայի կողքի ոսկու խանութը կմտնեի։ Հիմա այս պատվիրանները սրանց ինչ են ասում, սրանք ինչ են անում։ Ինչի պատարակը կարա դառնա քաղաքական քարոզ, արքեպիսկոպոսը թիմ ընտրություններից հետո ընդդիմադիր կոալիցիայի քավոր կանգնի, Բագրատը ոչխարը գրկած Կիրանցից իշխանափոխություն գոռալով վազի Երևան, վեհապարը վարչապետի հրաժարական պահանջի, մենք չենք կարա մի անմեղ հարց տանք, շնանում եք թե չեք շնանում։ Ընդհանրապես այն վեհապարը, որը պահանջում է վարչապետի հրաժարական ու դրանից հետո ժողովուրդը վարչապետին վերընտրում է, ինքը վեհապարը պետք է հրաժարի։ Ժողովուրդը վարչապետին վերընտրում է, ինքը վեհապարը պետք է հրաժարակի։ Անգամ սովորական ժեկի պետի թագավորն ապրած կենայի ցածր դիմելաձևով դիմեք։ Ոչ, քանի որ սաղ կյանքները տեր եք փնտրել, ձեր նմաններին էլ տեր են ասել։ Օրերս մեծ աղմուկ բարձրացած լուսանկարը, որտեղ կովերը պառկած են կիսաքանդ վանքում, Քոբայրի վանքն է, Թումանյանի տարածաշրջանում է 12-րդ դարից մեզ մնացած պատմամշակութային զարդ։ Իսկ ինչու են կովերն անարգել մտնում Աստծու տուն, բայց մի շարք բարձրաստիճան հոգևորականների տուն մտնել ու պառկել չեն կարողանում, որովհետև նրանց դղյակների 3 մետրանոց պատերը հաղթահարելու համար մեջքներին պետքա ուղղաթիռի պրոպելերներ ունենան։ Իսկ ով է եկեղեցիների վերականգնման համար փող ծախսում։ 1,7 միլիարդ դրամ։ Այսքան է այս ազգադավ իշխանությունը ծախսել վանքերի վերականգնման նպատակով։ Սանայինի ու Հաղպատի, Օձունի ու Աղթալայի, հարյուրավոր վանքեր տանող կարկատած ու քարուքանդ ճանապարհներ է կառուցում այս ազգակործան իշխանությունը։ Ասում են եկեղեցու ու կառավարող ուժի միջև անջրպետ կա, այո, կա անջրպետ։ Հարգելի քաղաքացիներ, ով է վարչապետի անվտանգության ծառայության պետը, ով է ազգային ժողովի նախագահի վարորդը, սիրելի փոքր ու միջին բիզնեսով զբաղվող քաղաքացիներ, ով է ձեր տեղամասային հարկային տեսուչը, հարգելի խոշոր բիզնեսմեններ, ով է տեսչական մարմնի պետը, քանի անգամ եք հաց տվել տեսուչներին, գրպաններն էլ փող խցկել։ Սիրելի վարորդներ, քանի անգամ եք ծխախոտի տուփի մեջ 5,000 դրամ դրել ու լուսամուտից շպրտել դեպի շպրտած տուփն էլ վազող պարեկ տեսել։
Սիրելի բուժառուներ, քանի հիվանդանոց գիտեք, որտեղ անգամ վերելակ մտնելու համար պետքա փող տաք։ Սիրելի նպաստառուներ, քանի տեղամասային սոցապի պետք գիտեք, որը ձեզ ստիպում է 1 տարվա նպաստ նշանակելու համար 4 ամսվանը գլխից տալ իրեն։ 2018-ից հետո քանի մարդ պետք գիտեք, որ ձեր խմելու ոռոգման ջրի խողովակները տարել իր համար հեկ է սարքել, ձեր երեխեքի մանկապարտեզներն էլ սեփականաշնորհված առանձնատուն դարձած են վաղուց համայնքապետերի կողմից։ Ճանաչում եք նման համայնքապետեր։ Հիմա կասեք, ինչ կապ ունի սա անջրպետի հետ։ Ուղիղ։ Եթե վերոգրյալ անուններն իմանայիք անգիր, ինչպես իմացել եք տասնամյակներ, ձեր հարկերը կլինեին ոչ թե բյուջեում, այլ այդ անունների գրպանում։ Իսկ այդ գրպաններից մի երկու գրոշ, մի երկու բենտլի կշպրտվեր ելուզակներին, ու իշխանությունը կլիներ ոչ թե ազգադավ, այլ վսեմափայլ։ Անջրպետը Բենտլին է, բրիտանական ավտոպրոմի այդ զարդը։ Բենտլին սիմվոլն է ու առանցքը այս բանավեճի։ 2018-ից առաջ գնում Երևան մոլ էի կորնում, ցումի արտել, պատվալի բիստրո, ռազվալի տուլկի, ցապկի պաչևնիկ։ Պետությունը 65 միլիոն դոլար արժողությամբ ջրամբար է կառուցել։ Երրորդ հանրապետության պատմության մեջ առաջինը։ Լոռու մարզում 13 միլիոն դոլար արժողությամբ ճանապարհ 6 գյուղի համար, միլիոնավոր դոլար արժողությամբ դպրոցներ։ Մի անգամ չտեսա, մի հատ հոգևորական գնա օրնի։ Որովհետև դուք մեր պետության հետ կապ չունեք, որովհետև պետության հաջողությունը ձերը չեք համարում։ Կառավարելու այն ժամանակահատվածը, որ մեզ տվել է ժողովուրդը 2018-ից սկսած, անդունդի եզրով քայլելու մասին է։ Ու անդունդի եզրով պետք է քայլես արագ, քանի որ աշխարհը կողքովդ սլանում է։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Պետություն ունենալու հարցում մեր բախտը համընկել է եւ հասնելու է մեր նավահանգիստ։ Իսկ իր կիսավեր քոբայրներով ու նորակառույց դպրոցներով, թշվառ հոգևորականներով ու ատեստավորվող ուսուցիչներով։ Ու չեն դադարելու հարվածները դրսից ու ներսից, արշևից ու թիկունքից։ Պայքարել է պետք, պայքարել ու չհոգնել, պայքարել ու չհանձնվել, պայքարել ու հաղթել, հաղթել պետության համար, հաղթել հանուն պետության, հաղթել հանուն պետության։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։